Ողջույն, իմ շատ սիրելի հետևորդներ ջան, ինչպե՞ս եք։ Հույսով եմ, որ բոլորդ լավ եք, սիրելիներս։ Այսօր առավոտը մի քիչ անտանած էր, բայց արևը դուրս եկավ։ Ես էլ առիթից օգտվեցի, կիսաթև հագնվա։ Հա։ Հիմա գնում եմ խանութ, մի քիչ գնումներ անելու։ Տեսնեմ կա, ինչ չկա, ինչ եմ առնելու։ Նորից հետ ենք տեղ։ Այ սիրելի հետևորդներ ջան, այ գարունը լավ ա, էլի ծառերը որ սենց սիրուն կանաչել են, էսա որ գնամ հետ գամ, մեր էս շենքերի մոտի ծառերը որ սենց լավ կանաչել, տերևները սիրուն, իհարկե ձեզ ցույց կտամ խանութից դուրս գալուց հետո, իհարկե։ Վայ, էլի էդ տանս, էդ անունն էլի մոռացա, ինչեր է, դե, որ դնում եմ ստեղ, որ իմ ձենս լավ լսեք, էլի, ցածր չլինի։ Ամեն անգամ մոռանում եմ, հետս վերցնեմ։ Յանում թոռս առել ա, որ դուրսը նկարահանելուս, էդ վայրկյանական անունը մոռանում եմ։ Այդ հա, միկրոֆոնը նոր եկավ խելքս։ Միկրոֆոնը մոռանում եմ։ Այ, էսա հասանք խանութ, նորից կհանդիպենք մի քիչ հետո։ Մեր տեսեք, մեր մոտի ծառերը ինչ կանաչել են, ոնց որ անտառ լինի։ Հիմա նայեք, ոնց որ անտառ։ Տեսնեք ինչ սիրուն ա։ Այ, նստարանները դրած, որ նստենք, հանգստանանք։ Մեզանից մի երկու շենք վերև ա, բայց հեռու չի մեզնից։ Շենքերի մոտ ա։ Քանի թվին էս ծառերը տնկվել ա, համարյա երևի 90-ական թվերին։ Այս ինչ մեծ ծառեր ա դարձել, մանավանդ էս ուռերին, ծայրը չես գտնում, այնքան ա բարձրացել։ Գնաց հավեր դուրս էլ արի։ Սիրելի հետևորդներ ջան, վերջապես եկանք տուն։ Էս ինչի՞ սենց եղավ։ Վերջապես եկանք տուն, բայց նորից կհանդիպենք։ Ինը մտածեցի ինչ ենք պատրաստելու, որոշեցի պատրաստեմ բանով, թփով, բրինձ, ոսպ և խոշոր բլղուր, բլղուրով տոլմա։ Սիրելիներս, դե գնացինք։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, համտեսնում եմ, մի քիչ ալանի ա եկել, բայց ոչինչ։ Կարող ենք աղը հանել, սպասել, հա։ Մի քիչ աղ ենք ցանում։ Համը գալիս է տեղը։ Շատ-շատ համով ա ստացվել։ Սիրելի հետևորդներ ջան, դե դուք էլ պատրաստեք, տեսեք ձեր մոտ ինչպես ա ստացվում։ Ինձ թվում է լավ կստացվի, վատ չի լինի։ Ուրեմն, սիրելի հետևորդներ, մեր տոլմայի համար, հələ չեմ ասել, էսա կասեմ։ Մի հատ էս թողնեմ սոխառածելին, երկու հատ մեծ կնոջ սոխ եմ կտրտել, հալած յուղ եմ լցրել և մի քիչ բուսայուղ եմ լցրել։ Հետո էլ կլցնեմ մնացած համեմունքները։ Ուրեմն, սարքում եմ թփով տոլմա, թփով տոլմա։ Այստեղ ձեռքիս տակ ունեմ, մաղադանոց եմ կտրտել եւ համել։ Սա էլ մեր բլղուրն ա, խոշոր չափի բլղուրը։ Էս էլ մեր ոսպն ա եւ բրինձ։ Էս 1, 2, 3։ Էս երեքը իրար հետ միասին տոլմա եմ պատրաստում։ Երեք խառնուրդի տոլմա։ Ես մի տեղ կերել եմ, շատ դուրս ա եկել, սիրելի հետևորդներ։ Դրա համար որոշեցի, որ ես էլ պատրաստեմ։ Էս թասի մեջ եմ բցրել բոլորը, որտեղ ուրիշ բան էլ պետք չի, մեկ էլ ուրիշ թասիկը չկեղտոտեմ։ Հա, հիմա մի քիչ սոխառած եմ էլի, հետո նոր կլցնեմ մնացած համեմունքները։ Սիրելի հետևորդներ, մի քիչ մռու եմ լցնելու։ Մի քիչ ռեգանի եմ լցնելու, սոխի հետ տապակվի, որ իրան բանը, իրան համը խառնվի։ Չէ, նենց լավ չի խառնվի։ Սենց ավելի ուժեղ ա լինում։ Հա, մի քիչ հետո էլ այն մյուս համեմունքները կլցնենք։ Ահա, ավելացնում եմ մի քիչ խմելու սումելի, քիչ, ոչ շատ։ Ավելացնում եմ սև պղպեղ։ Համարյա մեկ թեյի գդակ։ Ավելացնում ենք կարմիր պղպեղ։ Մեկ լավ թեյի գդակ։ Տակն անջատում եմ, որ չվառվի։ Հենց այստեղ մի րոպե բերեմ ստեղ մոտիկ, այստեղ հեռու է։ Շորը դնենք տակը, որ չվառի սեղանի երեսը։ Մի քիչ էլ աղ խառնենք։ Հետո վրան ավելացնենք մեր տոլմայի խառնուրդ։ Եվ այս բոլորը խառնում ենք իրար։ Ասեմ, որ սպասի մի հատ, էս զտին ես տանեմ ստեղից։ Ահա, էդ ճուղիկին էլ տարավ մեր, որ դրա ձենը չլսվի։ Հիմա լավ խառնում ենք, սիրելի հետևորդներ ջան։ Թուփն էլ եմ հանել բանից, մաղազիլկայից։ Սարցախցիկից է մաղազիլկա։ Սարցախցիկից հեսա կպատրաստեմ ու կսկսեմ փաթաթել։ Յուղն էլ եմ լավ յուղ լցրել։ Բան ասեմ, որ ոսպը համարյա եփված է։ Ու ոսպի ջրից մի բաժակ վերցրել եմ, որ տոլման եփելուց լցնեմ վրա, որ համը տա իրան։ Սիրելի հետևորդներ, փաթաթելուց նորից կմիանանք։ Ուրեմն, սիրելի հետևորդներ, տոլմեն փաթաթեցինք, ես մի քիչ հաստ եմ փաթաթել, ճիշտ օրինակով պետք է այսպես բարակ լինի, բայց դե ներվեր չկա, այդքան նստեմ, միշտ թե տենց բարակ փաթաթեմ, հետը փաթաթել եմ, գնացել է, հազիվ, հազիվ վերջացրեցի։ Հիմա կդնենք եփվելու, հետո կհանդիպենք այդ ժամանակ, երբ որ եփված պատրաստ կլինի, հետո ջուրը կտաքացնեմ, կեռացնեմ, կլցնեմ վրան, մեր էս ափսեն էլ կդնեմ այս սենց վրեն, որ չբարձրանա վերև, ու այս չափից ափսեից երկու մատը բարձր ջուր ենք լցնելու։ Դե կհանդիպենք մի քիչ հետո։ Սիրելի հետևորդներ ջան, այսօր էլ միասին սուրճ խմենք ու մեր հոլովակը փակենք, ոնց որ ասած։ Սիրելի հետևորդներ, դե ինչ ասեմ, այսօր ոսպով, բրնձով, բուլղուրով խոշոր տոլմաներ պատրաստեցինք, բայց այդ արագում կարելի է, չէ, սրճել, դրա համար ասացի մի հատ սրճենք։ Էսի ժամանակին չի եփվում։ Ախ, ախ, ախ։ Ահա եփվեց։ Եփվեց, էն էլ ինչ եփվեց, հազիվ հասցրեցի, որ սերը տակը չանցնի։ Այսօր մեր թութակը չի խանգարում, խելոք ա նստել ա տեղ։ Տենանք, չկատաղի հետո։ Սիրելի հետևորդներ ջան, հարկվեցի, քանի շուտ, քանի ես էլ եմ հիշում, ձեզ հիշացնեմ, որ չմոռանաք բաժանորդագրվել, լայքել, կիսվել, սեղմել զանգակ կոճակը, կիսվել ձեր մեկնաբանություններով, սիրելիներս։ Դժվար չէ, դժվար չէ զանգակ կոճակը, եթե չեք իմանում, ասեք ձեզ ցույց տան այդ զանգակ կոճակը որն ա, օրինակ ես էլ չէի առաջ իմանում, հա, այդպես նայում էին, բայց հետո որ այդքան նայում էի, ասում էին, հետո հարցրեցին, ասացին, որ այդ տակը մի հատ սենց մատի չափով, այս սենց սև գիծ ա, այդ սևին խփում ես, զանգակը շարժվում ա, դա է։ Հա, ինչ եմ ուզում ասեմ, YouTube-ը նորից երեք անուններ ա ավելացրել, մի վաղ հինգն էր ավելացնում, հիմա երեքն ա ավելացնում։ Ուրեմն, սիրելի հետևորդներ, ասեմ, Արև Հակոբյան, լավագույն, որ միշտ հետևում ա իմ հոլովակներին, շնորհակալություն, Արև ջան, ակնոցս էլ ջարդվել ա, իմ երկու անգամ ինչքան ուշադիր եմ մնում, էլի շշկռում տեղաշորից մեջ նայում եմ, հետո մոռանում, հետո նստում եմ վրեն, երկու անգամ նստեց, մի անգամ առաջինը փրկեցի, երկրորդ անգամը չփրկվեց, հիմա պիտի գնամ պոլիկլինիկայում գրվեմ, աղջկաս ասեմ հերթ գրի, որ նոր գնամ համարը վերցնեմ, որ գնամ ինձ ակնոց առնեմ։ Դե մինչև էդ սենց եմ յոլա գնալու, առաջ ոնց ա եղել, կամ էլ սենց են դրել մի կերպ կարդացել են։ Հիմա ես էդ օրն եմ ընկել։ Հա։ Հետո ստեղ մի հատ անուն ա, էսի անգլերենով, անգլիացի ա, ինչ ա, չգիտեմ, անգլերենով ա գրած, ուրեմն եթե դուք կհասկանաք, հասկացեք, թե ինչ ա գրած։ PlayStation, PlayStation Gamer, հա, էլի, Gamer։ 7 մեկնաբանություն, 3 սրտիկ։ Էլի շնորհակալ ենք, ոչինչ։ Եվ մեր ամենօրվա իմ հոլովակը դիտողներից Նանա Մուգդուզյան, Լալա Մուգդուզյան, իրան նկարն էլ կա, ես միշտ իրան տեսնում եմ, շնորհակալություն Լալա ջան, քեզ էլ ա գրել լավագույնը։ Հա, շատ շնորհակալություն, բոլորիցդ եմ շնորհակալ, սիրելիներս, ում անունը որ գրված չի, իրանց էլ եմ շնորհակալ։ YouTube-ը իրանց սրտի ցանկացածն ա գրում, ես էլ իմ սրտի ցանկացածն եմ ասում ձեզ։ Դե հիմա շարունակենք մեր սուրճը խմենք։ Էս անգամ կարամել չի։ Շոկոլադ ա, բայց իմ սիրած շոկոլադն ա։ Այդ շոկոլադի մեջ տարբերություն կա։ Ասել կարող ա կիսաշոկոլադ ա, որ շատ քաղցր ա, այդ քաղցրը խեղդում ա քեզ։ Հիմա սա այդքան քաղցր չի։ Սիրելի հետևորդներ, ինձ թվում ա, ես մենակ չեմ սուրճ խմում, չէ՞։ Ասեմ, որ ժամը 4-ի 5-ի կողմերն ա։ Մարդիկ կա, որ այդ ժամերին էլ են խմում։ Այսօր որ երկրորդ բաժակն եմ խմում։ Միշտ մեկն ա լինում, բայց այսօր չգիտեմ ինչի ցանկացա։ Արդեն սկսեց։ Երաժշտությունն ա պակաս, սենա որ ես ուսեմ անում, ինքը խոսում ա։ Դե սիրելի հետևորդներ ջան, ուզում եմ ցտեսություն ասել ձեզ։ Ես ձեզ շատ սիրում եմ, սիրելիներս։ Ուշադիր եղեք։ Կհանդիպենք հաջորդ հոլովակում։ Ցտեսություն ձեզ։